Գիշերը ռուսական բանակը գրոհել է ուկրաինական քաղաքների գյուղերի վրա, օդի ծուծովից 81 հրթիռ արձակել։ Կիևը հայտնել է, որ հողին են հավասարվել ուկրաինական կենսական նշանակության ենթակառուցվածքներ։ Ուկրաինայի հակաօդային պաշտպանության ուժերը 48 թևավոր հրթիռներից 34-ն են կարողացել խոցել։ Հարձակման համար ռուսները գործի են դրել նաև իրանական անօթաչու թռչող սարքեր և ռուսական կինժալ հիպերձայնային թևավոր հրթիռներ։ Սպիտակ տունը առիթը բաց չի թողել քննադատելու Թեհրանին Մոսկվային օգնելու համար։ Իրանական ռեժիմը, որը դաժանորեն ճնշում է սեփական ժողովրդին, զենք է տրամադրում Ռուսաստանին, որ օգտագործի Ուկրաինայի դեմ պատերազմում։ Արդեն մի քանի օր է ռազմաճակատից մտահոգիչ լուրեր են հասնում Կիև։ Ռազմավարական նշանակություն ունեցող Բախմուտ քաղաքի մեծ մասը կորցնելուց հետո Ուկրաինայի Գերագույն Ռադայի անդամների շուրթերով այդ երկրի զինուժը իր քաղաքացիներին նախապատրաստում է Բախմուտը վերջնական կորցնելու լուրին, որը ամեն պահի կարող է հայտնել Կիևը։ Ուկրաինայի Գերագույն Ռադայի ազգային անվտանգության կոմիտեի անդամ Սերգեյ Ռախմանինն ասել է, որ իրավիճակը քաղաքում կրիտիկական է։ Բախմուտը բավական երկար ապրեց, այն բանից հետո, երբ ռուսներին հաջողվեց վերցնել Սոլեդարը, բոլորը կանխատեսում էին, որ Բախմուտը մի քանի օր կդիմանա, բայց ոչ, հիմա ամբողջ Բախմուտը շրջափակելու ռուսների անողոք գրոհները հնարավոր է հասնեն իրենց նպատակին։ Սոլեդարը ռուսները այս տարվա հունվարին են գրավել, դրանից հետո Բախմուտի համար մարտերը դարձել են ավելի կատաղի։ Քաղաքի ընկնելը հավանական են համարում արևմուտքում։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարն է իրավիճակը օրհասական անվանել ու չի բացառել, որ Բախմուտը կամաց-կամաց դուրս է գալիս ուկրաինացիների վերահսկողությունից։ Վերջին շաբաթների և ամիսների ընթացքում մենք տեսել ենք, որ կատաղի մարտեր են Բախմուտում և քաղաքի շրջակայքում։ Ռուսաստանը ավելի շատ զորք է կուտակել։ Չի կարելի բացառել, որ Բախմուտը կարող է ի վերջո ընկնել մոտակա օրերին, բայց դա չի նշանակում, թե պատերազմում շրջադարձ կլինի հոգուտ ռուսների։ Այն, որ Բախմուտի կորուստը լուրջ հետևանքներ չի ունենա պատերազմի ընթացքի վրա, պնդում է նաև Պենտագոնը։ Այսօր թեժ մարտեր են Դուբովա Վասիլևկա գյուղում և դրա շրջակայքում։ Բախմուտի այդ բնակավայրը Վագների հատուկ ստորաբաժանումներին հաջողվել է վերահսկողության տակ վերցնել։ Ուկրաինայի առաջին դեմքերը արդեն մի քանի օր է ոչինչ չեն խոսում Բախմուտի մասին։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։